Սասնա Ծռեր, Դ հատոր, Թ պատում, Սասնա Ծռեր, վիպասաց Ստեփան Գրիգորյան, գրառողներ Սարգիս Հարությունյան, Արուսյակ Սահակյան։ 1971 թվական, 29 հուլիսի, Թալին, Ներքին Սասնաշեն։ Փոքր Մհեր։ Ամուսնացավ ըդ աղջկա հետ, եղավ Մհեր։ Եղավ Մհեր, Մհեր էնքան ուժեղ եղավ, ասում է, շղթաներով կը կապեն, Մհեր շղթաներով կը կապեն։ Դավիթը ելաւ գնաց Մշու դաշտ, իջաւ հաուզ լողկուաւ, շողցին կուտնի խոփ ու վերեւանց թողեցին Դավթի միջու վրա։ Դավիթ ընտեղ մեռաւ։ Բայց օրս իս թէ ուրը Դավիթ բհուկ, մարդ չկինը։ Մարդ չկինը ուրը բհուկ, թաղուկ, մարդ չկինը ուրը։ Մեծցաւ Մհերնը, պստիկ Մհերնը, ըսաւ. «Մայրիկ, ես ինչ ընիմ», ըսաւ, «հողըմ տակ չկանի, ըմ ձիու տակ չկանի, ես ինչ ընիմ, իմ ալ ապրիմ»։ Ըսաւ. «Լաւ, կերթաս», ըսաւ, «ագռավա քար կանը, կերթաս ագռավա քար», ըսաւ, «ընտեղ», ըսաւ, «բհըս քզիկ զաղակը, կերթաս մտնիս ըդ զաղան, ընտեղ բհըս քզի։ Հոն կը մնաս», ըսաւ, «հնչի ցորնի հա տեղնի մի մասուրի չափ, դու հոն կը մնաս»։ Ինչ որ ըսելով ըդ տեղի հովներ, չոբներ, Համբարձման օրը դուռ կը բացուի, ձին ներսն է։ Համբարձման օր կը բացուի, հնչի կերթաս ձին քաշելու, տառնը իկա իրար։ Կսին. «Հանդը հոնի»։ Ես ինչ գիտեմ, այ մարդ, էն լը մնաց հոնի, Դավիթ էլ հոն մեռաւ։ Դավթի կնկա անունն ի՞նչ էր, պապ։ Խանդութ խանըմ։ Էն աղջկա անունն ի՞նչ էր, որ սպանեց Դավթին։ Էնդրան չեմ կինը։ Չմշկիկ Սուլթան չէ՞ր։ Հա, հա, էն է։ Դո շատ երկան ըդ պատմություն, կմոռնամ։